Հայ չսիրված գործիչների շարքերը համալրելու են ոչ թե նրանք, ովքեր այսօր խոսել են ու սխալվել, նույնիսկ եթե խոսել են սխալ դիրքերից, խոսել են շատ սխալ բաներ։ Ինձ թվում է, որ մեր ժողովուրդը շատ ներողամիտ է այդ իրենց ահավոր սխալ հոգևորականների նկատմամբ, ոչ, ընդհանրապես, ոչ, ընդհանրապես գործիչների բայց հոգևորականների նկատմամբ էլ, եթե անշուշտ մեր ժողովուրդը չներ այդքան հանդուրժող, հասարակական, հոգևոր, շոու բիզնեսի բոլոր գործիչների մասին եմ խոսում։ Վաղը մյուս օր ամենածանր հայացքի տակ են հայտնվելու ոչ թե նրանք, ովքեր խոսել են ու սխալվել են, թե այս կողմից, թե այն։ Ինձ թվում է ամենածանր հայացքի ներքո հայտնվելու են նրանք, ովքեր չէին խոսում, ովքեր չունեին կողմնորոշում, ովքեր լղոզում էին իրենց կողմնորոշումը, փորձելով նստել երկու աթոռների վրա, դա ամենաեղկելի, ամենազզվելի, ամենաանհարգալից բանն է, երբ դու փորձում ես նստել երկու աթոռների վրա, երբ դու փորձում ես լավ լինել համեն կողմի հետ համեն, հարաբերություն չփչացնել ոչ մեկի հետ,